Պարոն Քրչյան, ես եմ շնորհակալ եւ զեկույցի եւ տարվա ընթացքում արված աշխատանքի համար, ցեզ եւ նախարարության բոլոր աշխատողներին։ 4 հարց ունեմ։ Ճիշտ ասած, հարցերս ավելի շատ են, բայց որպեսզի գործընկերներս էլ ժամանակ թողնեմ, ես անդրադարձել եմ միայն հիմնականում հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրներին եւ իմ մտահոգությունները կհայտնեմ եւ հարց կուղեմ, այսինքն 2-ը մեկում կանեմ, որպեսզի նաեւ ելույթի համար ժամանակ չուզեմ։ Ես էլ սկսեմ արցախցի մեր հայրենակիցներին դրամադրվող ծառայություններից, աջակցությունից։ Իհարկե ծրագրերը շարունակական են եւ շատ կարեւոր են բավականին նաեւ արագ իրականացնելու իմաստով, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում, բայց ես բազմիցս թե գրավոր թե բանավոր նաեւ առաջարկեմ ներկայացրել այն մասին, որ հաշմանդամություն ունեցող արցախցիների դեպքում մարդիկ լրացուցիչ ծախսերի եւ լրացուցիչ աջակցության կարիք ունեն աշխարհում բոլոր երկրներում, եւ հատկապես տեղահանված անձանց դեպքում սա եւս կարեւոր է։ Վերջին մեր քննարկման ժամանակ նաեւ փոխվարչապետին ներկայացրեցի, ուզում եմ իմանալ, արդյոք նախ ինչու էս առաջարկս չի քննարկվում կամ քննարկվում է արդյոք, եւ եթե քննարկվում է, ինչու չի ընդունվում, եւ արդյոք մենք հետագայում սա կվերանայինք։ Օրինակ ֆինանսական աջակցության մասին է խոսքը, հետագայում նաեւ եթե բնակարանային ծրագրի մասին, հա ծրագիրը կհաստատենք այս դեպքում, ցանկացած պարագայում հաշմանդամություն ունեցող անձանց տարբերակված մոտեցում է անհրաժեշտ ցուցաբերել, ինչպիսի տարբերակում, ինչ չափի, սրան բնականաբար քննարկման ենթարկա են եւ նաեւ մեր ռեսուրսներից ելնելով պիտի հասկանանք։ Երկրորդ հարցս վերաբերում է անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգին, հավասար հնարավորությունների ապահովման մասով կարծես թե հիմնականում սա նշեցիք, բայց այս գնահատման համակարգի ներդրում ինքնանպատակ չէր, որովհետև անձի համար տարբերություն չկա, ինչպիսի համակարգով են իրեն գնահատում, եթե այդ գնահատման համապատասխան ծառայություններ չեն մշակվում եւ ծառայություններ չեն ներդրվում։ 23 թվականին մենք նոր ծառայություն չունենք ներդրված, բայց ամբողջ խնդիրն այն է, որ նույնիսկ գնահատման դեպքում, որքանով որ ես եմ տեղյակ կոնկրետ քաղաքացիների հետ շփումներում, մենք նաև չենք ուսումնասիրում այդ ծառայության կարիքը հետագայում դա տրամադրելու համար, այսինքն այս մասով նոր ծառայություններ մշակելու համար քննարկումներ արվում են թե ոչ, հա 24 թվականին գիտեմ, օրինակ անձնական օգնականի ծառայությունը ներդրվել է, բայց օրինակ 24 թվականին մենք սկսել ենք վերապատրաստումներ իրականացնել, հավաքագրել մարդկանց, մենք դեռ ծառայություն չենք տրամադրում որքանով, այսինքն ամբողջ ծավալով, մենք ավելի շատ կարող եմ ասել, սա նախապատրաստական աշխատանք ենք անում, ինչը ես կարծում եմ, որ պիտի անենք առնվազն 23 թվականին, այսինքն մեզ ծառայությունների մասով ես կարծում եմ, որ մենք լուրջ բաց ունենք։ Մյուս հարցը վերաբերում է զբաղվածությանը, պարոն նախարար, կա արդյոք որևէ ծրագիր կամ նախարարություն արդյոք ինքնուրույն իրականացրել է գործատուների կրթության իրազեկման աշխատանքներ, որոնք վերաբերում են խելամիտ հարմարեցումների տրամադրմանը, որովհետև սա շատ կարևոր կարգ է, որը կրկին կառավարությունը ընդունել հաստատել է, բայց դրա արդյունքները մենք դեռևս չենք տեսնում, այսինքն գործարկման փուլում պրակտիկայում մենք դեռևս ունենք նույն իրավիճակը, երբ հաշմանդամություն ունեցող անձանց մերժում են գործատուները տարբեր ոլորտներում, որովհետև հիմնավորելով, որ մենք պայմաններ չունենք, բայց արդյոք իրենց կրթելու ուղղությամբ ինչ-որ գործընթաց իրականացվել է 23 թվականին թե ոչ, եւ հաշմանդամություն ունեցող քանի անձ է աշխատանքի տեղավորվել եւ աշխատատեղի հարմարեցման ծրագրեր այս 23 թվականին հաջողվել է իրականացնել թե ոչ, որովհետև դրանք արդարության համար պիտի ասեմ, որ շատ դժվար իրականացվող ծրագրեր են եղել, միշտ, ահա, միշտ եղել են, բայց ամբողջությամբ նույնիսկ չեն էլ դիմել մարդիկ դրանց համար։ Եվ վերջին դիտարկումս, պարոն նախարար, վերաբերում է միասնական սոցիալական ծառայությանը, որը ամենակարևոր օղակն է, կարծում եմ, բոլոր այն ծրագրերի եւ ծառայությունների համար, որոնք իրականացնում է նախարարությունը։ Ես ես բազմաթիվ գրություններ եմ գրում, ցավոք դրանք շատ հաճախ տեխնիկական
կամ հաղորդակցման խնդիրներից են բխում, որը կապված է միասնական սոցիալական ծառայության աշխատակիցների հետ 2023 թվականին վերապատրաստումների, այ իրենց կարողությունները զարգացնելու մասով ինչ աշխատանքներ են իրականացվել եւ արդյոք միասնական սոցիալական ծառայության աշխատակիցները քանիսն են անցել վերապատրաստում, որովհետեւ եթե չեմ սխալ կառավարության ծրագրով մենք մինչեւ 23 թվականը 100% կա նպատակ ենք դրել եւ այսքանում շնորհակալ Շնորհակալություն Տիկին Վարդյան բարձրացած հարցերի համար։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների աջակցության ծրագրերի համատեքստում ձեր բարձրացած հարցը որոշակի թիրախանությամբ առանձին մոտեցում ունենալ նաև պաշտպանդամություն ունեցող անձանց համար, նաև դուք նշեցիք միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրերի համատեքստում, ես մի բան կարող եմ վստահեցնել, որ ցանկացած առաջարկ կլինի դասական ժողովից կամ մասնավոր ոլորտից, քաղաքացիական հասարակությունից, անհատներից, փոխվարչապետի գլխավորությամբ միջկերատեսչական կառավարական այդ խմբում քննարկվում են եւ օրինակ այսօր կառավարության մեջ ուրեմն նիստում մենք ընդունեցինք որոշում 40+10,000 դրամների երկարաձգման, այնտեղ որոշակի բարելավումը իրականացրեցինք, այնտեղ մի կարևոր շեշտադրում կար եւ ասացինք, որ տարվա վերջում, երբ որ մենք այս ծրագիր օրինակ ավարտենք կլինի, մենք քննարկենք այդ ծրագրի երկարացման մոդելի ապագա թիրախայնության եւ օրինակ չի բացառվում, որ մենք նոր թիրախներ երբ որ կսահմանենք, քանի որ հիմա բոլորն են ստանում, մենք ունենանք այդ տարբերակումները եւ այդ տարբերակված մոտեցումը նաեւ եթե դուք տեղյակ եք նախնական կոմունիկացիայից բնակարանային ծրագրերի մասով, մենք դրել ենք, որ պետք է առաջնային ուրեմն թիրախային խմբեր ունենան հնարավորությունը, որտեղ հնարավոր չէ միանգամից այդ ծրագրերը իրականացնել, այլ նախնական ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այդ ծավալը հնարավոր է շուրջ 5 կամ մի քիչ ավել տարիների ընթացքում ունենալ եւ բնականաբար առաջին փուլով կիրականացվի այդ ծրագրերի շահառուկը դառնալ ավելի խոցելի իրավիճակում գտնվող մարդիկ, նաեւ այնտեղ մենք չենք բացառել առանձին սոցիալական բնակարաններ ունենալու հնարավորությունը, այսինքն մարդիկ, որոնք օրինակ կարող են ունենալ հաշմանդամություն կամ չգիտեմ երկու հոգով ապրեն, որը հնարավորություն չի տա այդ սահմանված գումարով բնակարան ձեռքբերել, ինքը կարողանան ապրել այդ սոցիալական բնակարաններում։ Այսինքն այդ ձեր ասած մոտեցումը հաշմանդամություն ունեցող անձանց եւ ոչ միայն, այսինքն հիմա քննարկման փուլում է, մոտեցումը մենք ըստ էության ուրեմն որթեգրել ենք եւ առաջիկայում դրա մասին կխոսի, բայց ես եւս մեկ անգամ խոստանում եմ, որ այս հարցը բարձրացնեմ փոխվարչապետի մոտ տեղի ունեցող քննարկումների ժամանակ եւ իրազեկման ժամանակ կարծում եմ առիթ կունենանք սրա մասին խոսելու։ Զբաղվածության ուրեմն ծրագրերի մասով տեսեք, մենք անընդհատ երբ որ խոսում ենք զբաղվածության ծրագրերի մասին, մենք ասում ենք, որ մենք դեռևս 2022 թվականին այսպես զբաղվածության ծրագրերի իներցիոն տրամաբանությունից դուրս եկանք եւ ասացինք, որ եկեք ունենանք ռազմավարություն եւ այդ ռազմավարությունից հետո նոր միջոցառումներ բխեցնենք եւ հիմա պետք է ասեմ, որ այդ ռազմավարությունը չասեմ, որ անընդհատ ասում եք մշակում ենք, հիմա արդեն ավարտական փուլին ենք հասել, այսինքն երբ փոխարչապետերի գրասենյակները եթե քննարկվել է միջազգային կառույցների, հիմա արդեն ֆինանսների նախարարության, մյուս գործընկերների հետ եւ առաջիկայում կներկայացնենք վարչապետի քննարկմանը հավանություն ստանալուց հետո կգնա հաստատման, այդ դրանից հետո նոր կբխեն ուրեմն միջոցառումները եւ այդ միջոցառումներում մենք կոնկրետ ուրեմն հնարավորություն բնականաբար տալու ենք նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց տնտեսական ակտիվության եւ այն բոլոր մոտեցումները, ինչ որ մենք ունենք զբաղվածության ծրագրում, որի մասնակիցը ոչ միայն ԱՍՀՆ-ն, այսինքն մեր նախարարությունը, այլ նաև մյուս գերատեսչությունները, էկոնոմիկա, առողջապահության նախարարություն, չգիտեմ, ԿԳՄՍ-ն-ը եւ այլն, այսինքն բոլոր այն, երբ որ մենք խոսում ենք գործատուների կրթելու, նրանց իրազեկվածությունը բարձրացնելու, իրավագիտակցությունը բարձրացնելու,
բոլոր այս միջոցառումների մշակման մակարդակում մենք դեռևս հնարավորություն ելի ունենալու ենք միասին քննարկելու եւ ծրագրերը ներկայացնելու համար։ Ուրեմն անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգը բոլորս էլ գիտենք, որ սա նոր մեծ ռեֆորմեր, նոր համակարգեր եւ մենք 2023 թվականը ըստ էության նաեւ համարել ենք այդ ծրագրի ամբողջությամբ գործարկելու մեզ համար պիլոտային ժամանակաշրջան եւ մենք զուգահեռ նաեւ ծառայություններ ներդնելու մշակմանը նախ հետևում ենք այդ համակարգի աշխատանքին, թե ինչպես է աշխատում, ընթացս ինչպիսի խնդիրներ է առաջանում եւ ասել, որ սա դեռևս իր կատարյալ ուրեմն ընթացքի մեջ բնականաբար չի գտնվում, որտեղ մենք կրկնակի փորձակնությունները սկսում ենք այս տարվանից եւ ամբողջական համակարգի գործարկումը 2024-ին ընթացքում նոր մենք կունենանք, բայց նոր ծառայությունների ուրեմն մշակման եւ ներդրման ուղղությամբ ունենք քննարկումներ նախարարությունում, որը հուսով եք կարողանանք իրագործել։ Մյուսը վերաբերում էր միասնական սոցիալական ծառայության վերապատրաստում, միասնական սոցիալական ծառայության հաշվետվությունը նաեւ վերջին աշխատանքները խոսում են այն մասին, որ ունենք բավականին դրական արդյունքներ, բայց դրան զուգահեռ նաև կան մի շարք խնդիրներ, որ պետք է լուծելով գնանք, եւ մենք միասնական սոցիալական ծառայության աշխատակիցների վերապատրաստման գործընթացը համարում ենք ավարտած, այսինքն ամբողջությամբ անցել են իրենք վերապատրաստում, բայց դա չի նշանակում, որ հավելյալ կարողությունների զարգացման հնարավորություններ մենք չենք տալու, այն որ խոսում ենք անապահովության գնահատման համակարգի ներդրման մասին, համապատասխան մեր աշխատակիցները պետք է նոր գործիքակազմերի, նոր հմտությունների, նոր գիտելիքների դիրապետեն այս նոր համակարգի կիրառման համար, իսկ սա եւս հավելյալ հնարավորություն կտա, մենք հուսով ենք հոկտեմբեր ամսին թվերջ ամսաթվերջ ասեմ, բայց օրենքի ընդունման եւ գործարկման պարագայում այս տարի հույս ունենք, որ կարողանանք այս նոր ռեֆորմը նույնպես գործարկել։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, ՄՍՑ-ի հետ կապված ես ամբողջությամբ հասկանում եմ խնդիրը, որովհետև սա այն ծավալն է, որի դեպքում մենք նաև արագ արդյունքներ չենք կարող ակնկալել, այսինքն այստեղ ըմբռնումով ենք մոտենում, բայց ավելի շատ այստեղ գիտեք խոսքը մասնագիտական գուցե հմտությունների մասին, չի այլ հաղորդակցման, այսինքն գուցե մի քիչ այսպես soft skill-եր, որ ասում են, հա, ձեզ նա շատ հայտնի, գուցե այս մասով համագործակցելով հասարակական կազմակերպությունների հետ վստահ են, որովհետև երբ վերլուծում ենք խնդրեմը, այստեղ լուրջ խնդրեմ չկա, ծառայությունը կա, նախ պետությունը դա տրամադրում է, ոչ մի խնդիր մենք չունենք, հա, բայց եղած ծառայությունների մասին քաղաքացուն իրազեկելու, նրան տեղեկացնելու, որովհետև պատկերացեք, մարդը գնում է հաշմանդամության գնահատ ման, հա, օրինակ, գնահատվեց հաշմանդամությունը, մարդ ունի անձնական օգնականի կարիք։ Եվ եթե ես նրան չասեի, որ ինքը ունի այդ ծառայության կարիքը, ինքը ոչ մեկ չէր այնտեղ տեղեկացնի։ Հետո ինքը գնում է տեղեկացնում, հետո մի դիմում է գրում, որ պիտի վերապատրաստման մասնակց։ Այսինքն ես ինքս էլ իհարկե հոժարակամ այդ սոցիալական աշխատողի դերը կամ այդ տանում եմ, բայց հարցը դա չէ, ասելիքս այն է, որ այստեղ մի փոքր ոչ թե մասնագիտական հմտությունների մասին է խոսքը, որը իհարկե առաջնային այն ավելի շատ են հաղորդակցման հմտությունները, որը կարծում եմ, որ նաև մեր քաղաքականությունը տեղ հասցնելու կարիք կա, եւ ուղղակի վերջում պիտի նշեմ, որ ճիշտ ասած ես լուրջ մտահոգություն ունեմ հենց հաշմանդամության ոլորտի ծրագրերի դանդաղությամբ, եթե կարելի է այդպես ասել, իմ կարծիքով մենք ոչ թե դանդաղ, այլ շատ անտանելի դանդաղ ենք առաջ գնում հաշմանդամություն ունեցող անձանց համար ծառայությունների մատուցման։ Մենք իհարկե դրթոշակների բարձրացում ունենք, տարբեր, այսինքն ընթացիկ ծրագրերը կան, իհարկե դրանք կարևոր են, բայց ծառայությունները, պարոն նախարար, դրանք են գործիքն են, որը կարող է փոխել մարդու կյանքը։ Այլապես մենք որքան էլ ռազմավարություն մշակենք, բայց չունենանք այն ծառայությունը, որը իր կարիքի գնահատումից հետո մենք մարդուն կդրամադրենք, մենք այստեղ լուրջ փոփոխության չենք հասնի, եւ դրանք այդքան էլ շատ չեն, ի դեպ շատ քիչ են այդ ծառայությունները, պարզապես ես կարծում եմ, որ մենք պետք է ականջալուր լինենք հենց հաշմանդամություն ունեցող անձանց առաջարկներին,
որովհետև թույլ տվեք նկատել, որ օրինակ, երբ այդ առաջարկը հնչեցնում է վարչապետը, մենք այդ առաջարկը տեղում ընդունում ենք, բայց այդ առաջարկը մենք ամիսներ շարունակ լսել ենք, այո, ամիսներ շարունակ լսել ենք հաշմանդամություն ունեցող անձանց կողմից, նկատի ունեմ այս մասով եւս շատ բարդ չի, պարզապես իհարկե, պարզապես պիտի մի քիչ ավելի ուշադիր լինենք եւ իհարկե շարունակում եմ իմ աջակցությունը հայտնել բոլոր քաղաքականությունների ու ծրագրերի մշակման հարցում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Բաթյան, նախ ձեր մոտեցումը ես կիսում եմ, որ պետք է կոմունիկացիայի մասը հայաստանական սոցիալական ծառայության մեր աշխատակիցների եւ մեր հայրենակիցների ավելի լավացնել, բարելավել, որովհետեւ միշտ անհրաժեշտությունը կա եւ սա նաեւ օրինակ մեր կառավարության ուղղված տարբեր ծրագրերի հաղորդակցումը արդյունավետ կազմակերպելու մասով նաեւ կառավարության ղեկավարն է միշտ խոսում դրա մասին, մենք պետք է անընդհատ իրազեկումը մեծացնենք, ավելի հասանելի դարձնենք տեղեկատվությունը, որովհետեւ այո, իրավացիորեն ունենում ենք հաճախ շատ դեպքեր, երբ որ մենք լավ ծրագրեր ենք իրականացնում եւ մեր պետական ուղղակի տարբեր ներկայացիչներ, տարբեր ուրեմն գերատեսչություններում աշխատող մեր գործընկերները արդյունավետ չեն կարողանում տեղ հասցնել այդ ինֆորմացիան եւ այս ուղղությամբ շատ աշխատելու տեղ կա։ Մենք ունենք իսկ նաև կավելացնել թեժ գծի ծառայություն, որտեղ ինքս էլ անընդհատ լսում եմ տարբեր կարծիքներ, չնայած այն հանգամանքի, որ բացի մեր շահառուներից Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ նաև ավելացել են խնդրահարույց դեպքերով եւ անընդհատ ինֆորմացիա ստանալու ուրեմն անհրաժեշտություն ունեցող Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 110,000 հայրենակիցներ, որոնք նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ այն միջավայրերում, որտեղ որ հիմա տեղակայված են, ապրած են, ապրում են, նորը եւ անընդհատ ինֆորմացիայի կարիք ունեն, որ դեպքերում հնարավոր է, որ չպատասխանվի, այսինքն չկարողանան հասցնել համարժեք այդ զանգերին պատասխանել, բայց մենք հիմա մեր տարբեր միջազգային գործընկերների հետ, տարբեր հասարակական կազմակերպությունների հետ զորացնում ենք, վերապատրաստում ենք, նաեւ օրինակ շատ կարևոր է, դա նաև մեր կարևոր առանձնահատկություններից մեկն է, որ մեր մարդիկ չէ փորձում են բարբարով են խոսում եւ այլն, նաեւ անհրաժեշտության դեպքում պետք է կարողանալ հենց նաեւ այդպես հասանելի դարձնել ինֆորմացիան, մենք նաեւ դրա վրա ենք ուշադրություն դարձնում, հուսով եմ առաջիկայում ավելի բարելավված կլինեն մեր այս ծառայությունները, բայց նախարարությունը սա հաշվի առնելով մենք որոշակի այսպես ուղեցույցային ուրեմն մոդելներ ենք փորձում մշակենք, աշխատում ենք հայաստանական սոցիալական ծառայության ղեկավարության հետ, որպեսզի տարածքային կենտրոններում կարողանան ճիշտ ներկայացնել, օրինակ մենք ունենք տարածքային կենտրոններ, երբ որ այդ տարածքային կենտրոններում բանկերի ուղղակի քեշբեքի ծրագրի մասով որոշակի ուղեցույցեր կար փակված կամ մարդիկ ունեին իրենց մոտ եւ մեր հայրենակիցներին ավակսենտի ներկայացիչներին փորձում ենք կոմունիկացնել, որտեղ անընդհատ սկզբնական հատվածում ունենում ենք, այսինքն արձանագրում ենք, ընդունում ենք, որ այստեղ կա խնդիր եւ շարունակական այսպես աշխատանքի անհրաժեշտություն։ Անձնական օգնականի ծառայությունը ես չշեշտեցի, գիտեի, որ դուք պետք է արձագանքեք, դա այս տարի մեր ներդրած ծառայություններից մեկն է, այո, չենք ասում, որ այդ ծառայությամբ մենք լուծել ենք խնդիրը ամբողջությամբ, բայց նոր ենք սկսում, մի փոքրիկ ուրեմն թիրախումբով ենք սկսում, սկսում ենք նաև որոշակի ֆիլտրերով աշխատանքի եւ սովորելու պայմանն ենք ընդեղ դրել եւ ես շատ լավ հիշում եմ կառավարության նիստը եւ մեր քննարկումը նաեւ վարչապետի կողմից բարձրացած հարցադրումը, բայց ես պետք է ասեմ, որ կարծիքները այնպես չի, որ այսպես 20-80% հարաբերակցության են, կարելի ասել 50-50 են այս կարծիքները եւ ես այդ նիստից հետո նաեւ ուսումնասիրել եմ մի շարք երկրների փորձեր, մենք ունեցել ենք կան դեպքեր, երբ որ ընդունվել է մի տրամաբանության, մեկ տարի հետո փոխվել է այլ տրամաբանության, այսինքն ընտանիքի անդամը լինի խնամող կամ օգնական եւ այլն, կամ հակառակ տրամաբանության, երկու տարբերակն էլ կա եւ ես հավասարապես հասարակական կազմակերպություններից եւ ստացել եմ այսպես հետադարձ կարծիք, որ լավ էր, որ այսպես ունեցիք, նաեւ ստացել եմ, որ
այսպես չպետք է լիներ, որովհետև մենք այսպես ենք քննարկել։ Հետևաբար դա չի նշանակում, որ մեր կառավարության որոշումները իրենք այսպես արձանագրություններ են, այո, որոնք փոխելու հնարավորություն չկա, այսինքն մենք նոր ենք սկսել ուսումնասիրել, եւ ասեմ, այստեղ էլ կոմունիկացիայի անհրաժեշտություն կա։ Նաեւ ազգային ժողովի շատ պատգամավորներ ինձ տարբեր դիմումներով ներկայացրել են, որ անձնական խնամող, այսինքն անձնական օգնականի եւ խնամք իրականացնողի այս տարբերություններ կա, որ պետք է մենք հասկանանք, եւ իսկ ինչ վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի մասով 200 հոգի աշխատող, ճիշտ է թիվը մեծ չի, բայց այնուամենայնիվ մենք հույս ունենք, որ զբաղվածության ռազմավարություն ունենալուց հետո այդ խթանիշները կսկսեն